Կհրավիրեմ բոլորին մեր վարչապետի հետ միասին աղոթքի։ Օրհնեալ Տեր մեր Յիսուս Քրիստոս ամէն, Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղեցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ըսածը մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամէն։ Մեր աղոթքն է, որ պարոն վարչապետ, ձեր այն ծրագրերը, որ ունեք խաղաղության եւ մեր Հայաստանի հարեւանների հետ հաշտության լինի հաջողությամբ։ Մեր աղոթքն է, որ որպես եվրոպական երկրների հավատացյալներ, քաղաքացիներ եւ առաջնորդ, մեր երկիրը դեպի Եվրոմիություն իր քայլերն անի, որովհետեւ մեր քրիստոնեությունը եկել է իրականության մեջ արևմուտքից։ Տրդատ թագավորը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, եւ համոզված եմ, որ այն քաղաքակրթությունը, որ տեսնում ենք այստեղ, մեր երկրի ապագան այս քրիստոնեական գեղեցիկ միջավայրում է։ Մեր աղոթքն է, որ այդ հաջողությունները լինեն, որ Հայաստանը նույնպես մերձբալթյան երկրների պես դիցուք Էստոնիայի կարողանա խաղաղ համագործակցությամբ մեր ժողովրդին լաւ գեղեցիկ ապագա ապահովել։ Թող Տերն օրհնի Հայաստանը, ողջ ավագանին, ձեզ եւ բոլոր բարի առաքելությունները համայն։ Սա բարի եկաք, Տերը օրհնի։